Ոտքերից է վնասված եւ դեմքի հատվածում ունի հրազանային վնասվածք։ Այս պահին վիճակը ծանր է։ Հուսանք կլավանա եւ մենք իսկապես ճիշտ հանգամանքները կպարզենք։ Այդքանը կարող եմ ասել վիրավորի մասով, Ստեփանակերտի հոսպիտալում է գտնվում։ Ստատա բժշկական փորձակնության ենթակայությունը հայտնի է։ Ենթակայությունը 1 ամսից հետո պատրաստ կլինի։ Բռնության հետքեր այո կան, հարազատների կողմից հրավիրված փորձագետ է նաև մասնակցել, պրոֆեսիոնալ ձևով իրականացվել է այդ ամենը, ճիշտ ժամանակին հասցրել ենք կազմակերպել։ Իսկ հարուցված հրավիրվածի շրջանակներում հարցաքննվողներ եղել են, տեղյակ եք։ Միանշանակ այս պահին հարցաքննություններ են տեղի ունենում այն անձանց հետ, ովքեր որ ներկա են գտնվել դիրքում։ Ինքնասպանության վարկածը որտեղից է եւ այդ մասով ինչ եք պատասխանում։ Ինքնասպանության վարկածը լրատվամիջոցներով է տարածվել, չգիտեն կոնկրետ աղբյուրը որտեղից է։ Հետագայում այդ հարցերով կսպաղենք, հիմա այս պայն ավելի կարևոր հարցերով ենք։ Այդ զորու մասի հետ կապված էլ ինչ պատմություն կա, որի մասին հիշատակեց։ Այդ նույն զորամասի հետ կապված ունեմ նաև այլ քրեական գործեր, այդտեղ էր նաև զինվորի նկատմամբ սեռական ոտնձգություն տեղի ունեցել, այդտեղ էր նաև Յուրիկ Բրոյանի նկատմամբ ծեծը, այդտեղ էր նաև Հրանտ Մանգասարյանը պայթել պահեստում, անհասկանալի հանգամանքներում, եւ այդտեղ կան նաև բազմաթիվ այլ գործեր, որոնք իմ այո, դեպքերից հետո սպայական կազմ 2 տարվա ընթացքում կարելի ասել։ Դեպքերից հետո սպայական կազմի փոփոխություն եղել է, բայց ոչինչ չի փոխվում, կարծում եմ արմատական փոփոխություն է առաջացել, ոչ թե միայն հրամանատարական կազմի փոփոխությամբ։ Բարքերի հետ կապված ինչ հանգամանքներում է այս պայն հանգամանքները չեն կարող նշվել, ուղղակի հայտնաբերվել են մեկը խրամատում վիրավորը, իսկ սպանվածը փոսում։ Իր վրա էլ հրազանային ինչ-որ կրակ։ Այո, ոտքերին եւ դեմքին վիրավորը, իսկ իմ վստահորդը, կարելի ասել, ճակատային հատվածում հրազանային վիրավորում ունի, ճակատից կրակված է, ծոծրակից դուրս է եկել, այսինքն վերևից ներքև էլի, ինքը չէր կարող իրեն պատճառը նմանվել։ Նաև հետքեր կա, միանշանակ, ճակատի հատվածում, ձեռքերի, ոտքերի հատվածներին։ Եվ տարբեր վաղեմության ընդվորում։ Դուք խոսել եք, այսինքն դրանից առաջ կարող է ծեցի։ Շատ հնարավոր է, միանշանակ։ Զորամասում խոսել եք ծառայակիցների հետ, որևէ խնդիր ունեցել են։ Այս պահին, քանի որ դեպքը 2 օր է ինչ տեղի է ունեցել, մենք որևէ մեկի հետ չենք խոսել, որովհետև 3 ամբողջ մի քանի ժամ, շուրջ 6 ժամ միայն դատաբժշկական փորձարկումն ենք մասնակցել։ Մի հարց էլ, ասում եք, որ տարբեր ժամանակներ, հա, բռնության հետքեր, այսինքն մայրը պնդում էր, որ բողոքներ չի ունեցել, այսինքն թաքցրել է, ինչ է ձեզ հայտնի։ Չի թաքցրել, ուղղակի հարազատներ, ես նույնիսկ ասեմ ավելին, իր հարազատներին հայտնել է, ոչ պապիկին կամ մյուս, ասենք, մայրիկին։ Ասաց, որ իրենց հարազատներից մեկին չի դժգոհել, բայց հարազատներից մեկին դժգոհել է, այո, նշել է, որ խնդիր կա դիրքերում, եթե ուզում են որը մեկին սպանել, տանում են դիրքերում են սպանում, եւ որ հենց այս զորամասում շատ մեծ խնդիրներ կան, այո, դժոխքային վիճակ է այնտեղ։ Դա դեպքից քանի ժամանակ առաջ է եղել, որտեղ ինքը 8 ամսվա ծառայող է եղել։ Ինքը, այո, դա եղել է երևի թե 2-3 ամսվա պատմություն։ Այսինքն վերջին 3 ամիսներին է բողոքել, մինչև այդ մինչ այդ տեղեկությունը ես պայն չունեմ, ես միայն ասում եմ, ինչ ես պայն ինձ հայտնի է։ Իսկ վիրավորը ի վիճակի չէ խոսելու, գիտակցություն ոչ, նա ոչ, նա գլխի շրջանում, դեմքի շրջանում հրազանային վնասվածք ունի, այս պայն ի վիճակի չէ հարցաքննվել։ Բայց ի՞նչ է տեղեկություն ունեմ այս պայն։ Երեխաները պետության հաշիվներ են սկսել, ինչ-որ հետարձվել Հայաստանի Հանրապետությունով, ես նայում եմ, տեսնում լրիվ փոքրիկ երեխաներ են մանկապարտեզի։ Չհասկացա ձեր հարցի ճիշտ ասած։ Որպեսզի դուք խոսում եք բռնությունների մասին, ինչպես նաև սպանության հատկանիշով է միլիարդների մասին խոսել, բայց ձերբակալված անց չկա, ասած չի կարող։ Գիտեք, այս պայն քանի որ հարցակրություններ են, ինչ կարծում եմ կլինեն, անպայման կլինեն, որովհետև չի կարող ուղղակի նման բան լինել, ուղղակի այս պայն իմ տեղեկությունով հարցակրվում են անձինք։ Իսկ կներեք էլի մի հարց էլ, մյուս ծառայողը, որը կոմայի մեջ է, թե վիճակը իր կարծիքով ինչ ձևով կարող է։ Ես չեմ կարող ասել կոմայի մեջ է թե ոչ, ուղղակի վիճակը շեցել է, եթե կոմայի մեջ է ձեր հարցը։ Ինքը, եթե
վիճակը իր դրատեպի դրական օգնությունը ինչ կերպ կարող է օգնել այսինքն շատ մեծ օգնություն կլինի այս առումով բացահայտման առումով հանգամանքների իրական որտեղ քանի որ սպանության հոդված է առաջադրված եւ այն վնասվածքները որ ունի նաեւ Արթուր Աջամյանը խոսում է այն մասին որ իրենց նկատմամբ այո ոտնձգություն է տեղ ունեցել բռնություն հետեւաբար կարող է խոսել այն անձանց տվյալների մասին ովքեր որ դա իրագործել են